Բարև ձեզ, ես Կարեն Եղոյանն եմ եւ մենք սկսում ենք կենսաբանության դասընթաց։ Ես ուրախ եմ, որ դուք միացել եք մեզ։ Այսօրվա դասի թեման արտազատությունն է եւ այս դասի ընթացքում մենք ձեզ հետ կքննարկենք արտազատությունը ինչի համար է լինում, որոնք են արտազատման օրգանները եւ դրանցից ո՞րն է ամենակարևոր արտազատման օրգանը եւ ինչպես է առաջանում միզագոյացման process, ինչպես է ընթանում մեր օրգանիզմում։ Այսպիսով, դուք գիտեք, որ օրգանիզմը իր կենսագործնեության ընթացքում շատ դեպքերում տեղի ունենում օրգանիզմի բջիջներում նյութափոխանակություններ եւ այդ նյութափոխանակության արդյունքում կուտակվում են բջիջներում վնասակար նյութափոխանակության արգասինքներ։ Դրանք են միզանյութը, որը հանդիսանում է սպիտակուցի վերջնական արգասինքը, դա է միզաթթուն, որը նուկլեինաթթուն ների վերջնական արգասինքն է, ածխաթթու գազը, տարբեր աղեր եւ լինում է նաեւ այլ վնասակար նյութեր եւ այդ նյութերը պետք է անպայման օրգանիզմից դուրս բերվի։ Եթե չդուրս բերվի օրգանիզմից այդ նյութերը եւ այդ նյութերը մնան մեր օրգանիզմում, ապա բջիջները կմահանան եւ դա շատ վնաս կհասնի մեր օրգանիզմի գործնեության համար։ Եվ այդ պատճառով վնասակար նյութերը օրգանիզմից դուրս են բերվում եւ դուրս են բերվում տարբեր օրգանների միջոցով։ Օրինակ, դուք էկրանի վրա տեսնում եք արտազատման օրգանները։ Թոքերի միջոցով, ինչպես մենք անցյադասին նշեցինք, դուրս է բերվում ածխաթթու գազը, ջրային գոլորշիները որոշ քանակությամբ եւ ցնդող նյութեր նույնպես դուրս են գալի թոքերի միջոցով։ Սամուկսաղիքային ուղիով դուրս է գալիս չմարսված նյութերը, բացի դրանից այստեղից դուրս են գալի ծանր մետաղների աղերը եւ այլ վնասակար նյութեր, որոնք կուտակվում են այստեղից եւ դուրս են բերվում պինդ նյութերը, դուրս են բերվում օրգանիզմից։ Մաշկը նույնպես դուրս է բերում որոշակի ջուր, միզանյութ եւ աղեր են դուրս գալի մաշկի միջոցով, իհարկե քրտնագեղձերի շնորհիվ է դրանք դուրս բերվում եւ ամենագլխավոր արտաթորման արտազատման օրգանը հանդիսանում է երիկամները, որովհետեւ երիկամներում է տեղ ունենում արյան ֆիլտրումը վնասակար նյութերից եւ ավելցուկը, միզանյութը, միզաթթուն, տարբեր աղերը դուրս են բերվում այս օրգանների միջոցով, արյունից մաքրում են այս օրգանները, բացի դրանից երիկամների միջոցով դուրս է գալիս օրգանիզմի ջրի ավելցուկը եւ այդ երևույթների շնորհիվ մեր օրգանիզմում միշտ կայուն է լինում ջրաղային հավասարակշռությունը։ Այսպիսով, ինչ հանգեցինք, որ մեր օրգանիզմի գլխավոր արտազատման օրգանները հանդիսանում են արտազատության օրգանները հետևյալն են։ Նաեւ դուք նայում եք էկրանին եւ տեսնում եք, որ արտազատման օրգանները երիկամներն են, որոնք գտնվում են որովայնի խորոչում, որտեղ առաջանում է մեզը, իսկ մեզ առաջացած մեզը դուրս է բերվում օերիկամներից միզածորանի, միզապարկի եւ միզուկի միջոցով, այսինքն միզուղիների օրգանների միջոցով։ Ընդհանրապես ինչպիսի կառուցվածք ունի երիկամները, եկեք մենք դիտարկենք։ Երիկամները երկու լոբաձև օրգաններ են, որոնք գտնվում են, նորից եմ կրկնում, որովայնի խորոչում, մի երիկամը մյուսից կես ողջ ներքև է գտնվում, երիկամների երկարությունը 10-ից 12 սանտիմետր է, իսկ լայնությունը 5-ից 6 սանտիմետր է, նա կշռում են, ընդամենը 120-ից կարող են 200 գրամ կշերք ունենան երիկամները։ Երիկամները արտաքինից, որպիսի նրանք լինեն անշարժ վիճակում, պատված են շարակցական հյուսվածքով, հյուսվածքային պատյանով, եւ երիկամների արտաքին կորը, դուք նայեք էկրանի վրա տեսնում եք, արտաքինը կարծես թե կորաձև է, իսկ ներքինը գոգավոր է, եւ ներքինի մասում այստեղ մեզ մոտ առաջանում է մեջ ընկած մաս, որը կոչվում է երիկամային դրունք։ Երիկամային դրունքով մտնում են անոթներ եւ դուրս են գալիս։ Օրինակ, մտնում է երիկամային զարկերակը, տեսեք, եւ դուրս է գալիս երիկամային երակը եւ իհարկե դուրս է գալիս նաեւ այս դրունքով միզածորանը։ Եթե մենք դիտարկենք երիկամի ներքին կառուցվածքը, մենք այստեղ տարբերում ենք հետևյալ շերտերը։ Վերևի մասում, այս վերևի մասը
կոչվում է կեղևային շերտ, ներքևի մասը, այդ կեղևային շերտի տակ կենտրոնում գտնվում է միջուկային շերտը, եւ դուք տեսնում եք, որ միջուկային շերտը կազմված է բրգաձև կազմավորումներով, տեսեք, բուրգի լայն մասը հպվում է կեղևային շերտին, իսկ նեղ մասը ուղված է դեպի միջուկի կենտրոնային մասը։ Կենտրոնում երիկամի կա ձագարաձև լայնացում, որին մենք անվանում ենք երիկամային ավազան։ Եվ այդ երիկամային ավազանով մեզ հոսում է դեպի միզա ծորանները։ Ցանկացած երիկամ, պատկերացեք հիմա ձեզ էկրանի վրա կցուց, դա մի քիչ ինչ բարդ կառուցվածք ունի եւ այնտեղ մտնում են միլիոնավոր երիկամային կառուցվածքային միավորներ, որոնց անվանում են նեֆրոն։ Այստեղ դուք տեսնում եք նեֆրոնի տեսքը, որոնք միլիոնների չափ են լինում եւ այլ նեյրոններում են ընթանում միզա առաջացման պրոցեսը։ Հիմա դիտարկենք, թե ինչպիսի կառուցվածք ունի նեֆրոնը։ Կներեք այս նեյրոնացի նեֆրոնը։ Նեֆրոնի կառուցվածքը հետևյալն է։ Նա կազմված է պատիճից եւ գալարավուն խողովակներից, տեսնում եք այստեղ գալարավուն խողովակները, գալարավուն խողովակները միանում են մեզ հավաքող խողովակին, իսկ մեզ հավաքող խողովակ անցնում է դեպի ավազանը, երիկամային ավազանը, իսկ դա միզածորանով դուրս է բերվում մեզը։ Ինչ է տեղի ունենում այստեղ։ Այստեղ ընդհանրապես ցանկացած, տեսնում եք, մտնում են ցանկացած նեֆրոնի մեջ, ներս են մտնում զարկերակները։ Զարկերակները բաժանվում են պատիճի, նայեք, պատիճում նրանք վեր են ածվում մազանոթների եւ ստեղծում են պատիճի մեջ մազանոթային կծիկ, եւ զարկերակը դուրս գալուց միավորվում է, հետո երբ որ մոտիկանում է գալարավուն խողովակների մոտ, նա նորից վեր է ածվում մազանոթների, զարկերակային մազանոթների, հետագայում է զարկերակային մազանոթները վեր են ածվում երակային մազանոթների եւ արյունը լցվում է երակների մեջ, երեկամի երակների մեջ։ Եվ ընդհանրապես այն զարկերակը, որը մտնում է պատիճի մեջ, կոչվում է արբերող անոթ, որը դուրս է գալիս, այդ զարկերակը արտատար անոթ է կոչվում։ Եկեք մի հատ մանրամասնորեն մենք ուսումնասիրենք պատիճի կառուցվածքը։ Այստեղ նայեք, պատիճի մեջ մտնող արբերող անոթի լուսանցքը ավելի լայն է, քան արտատար անոթի լուսանցքը։ Այդ պատճառով մազանոթների կծիկներում, այսինքն պատիճի կծիկներում, արյան ճնշումը ավելի բարձր է եւ դրա շնորհիվ պատիճի խորոչ են անցնում, ինչպես դուք այստեղ էկրանում տեսնում եք, պատիճի խորոչ են անցնում արյունից արյան բաղադրամասերը։ Պատիճից արյան բաղադրամասները անցնում են համարյա ամբողջ բաղադրամասները պլազմայից անցնում են պատիճի խորոչ, անցնում է միզանյութը, միզաթթուն, գլյուկոզան, ամինաթթուները, ջուրը իհարկե, վիտամիններ, որոշ հորմոններ եւ այլն։ Չեն անցնում պատիճ արյան պլազման եւ արյան ձևավոր տարերը չեն անցնում։ Այստեղից արյան պատիճից, երբ որ հենց որ պատիճից նյութերը անցնում են դեպի արյան դեպի պատիճի խորոչը, մազանոթներից նյութերը անցնում են դեպի պատիճի խորոչը, սկսվում է միզա առաջացման, միզագոյացման պրոցեսը։ Ուրեմն միզագոյացման պրոցեսով մենք ասացինք, որ պատիճից նյութերը անցնում են գալարավուն դեպի խորոչը եւ տեղափոխում են դեպի գալարավուն օղակները, այստեղից տեղի տեղափոխում են դեպի գալարավուն օղակները եւ այդ պրոցեսը, երբ որ առաջանում է տեղա մեզը մաքրվում է, արյան պլազման մաքրվում է, առաջանում է առաջնային մեզը, որի բաղադրությունը նման է լինում արյան պլազմային։ Հետո օրվա ընթացքում մոտավորապես կարող է առաջանալ մոտ 150-180 լիտր առաջնային մեզ, որպիսի առաջնային մեզի մեջ պարունակում են օգտակար նյութեր, եւ գալարավուն խողովակում
Գալարամ խողովակը մենք ասացինք, որ շրջապատված է անոթներով, և Գալարամ խողովակից օգտակար նյութերը տեղաշարժում են դեպի անոթները, մազանոթները, և տեղի է ունենում հետադարձ ներծծում Գալարավուն խողովակներից։ Հետ չեն ներծվում միզանյութը, միզաթթուն, իհարկե վնասակար նյութերը, և որոշ չափով ջուր հետ չի ներծծվում։ Առաջանում է երկրորդային մեզը, և երկրորդային մեզը գնում է դեպի երիկամային ավազան դեպի միզածորան, միզածորանից հավաքվում է միզապարկում, որը հաստ մկանային կառուցվածք ունի, և միզուղիներով դուրս է գալիս։ Օրվա ընթացքում մեր օրգանիզմում առաջանում է և ֆիլտրվում է 1 լիտրից լիտրուկես մեզ, դա կախված է նրանից, թե մենք ինչքան ենք օգտագործում ջուր և ինչպիսի սնունդ ենք օգտագործում։ Միզագոյացման պրոցեսը նեֆրոններում տեղի է ունենում անընդհատ, բայց միզարձակումը տեղի ունենում պարբերաբար, որտև միզածորաններից կուտակում է միզապարկում, հետևաբար պարբերաբար տեղի ունենում դրանցից վնասակար նյութերից ազատումը։ Այսպիսով մենք այս դասի ընթացքում ձեզ հետ ծանոթացանք և պարզաբանեցինք արտազատման օրգանները, մենք թվարկեցինք արտազատման օրգանները կարող են լինել և թոքերը, հանդիսանում են թոքերը, մաշկը, ստամոքսաղիքային ուղին, երիկամները, բայց դրանցից ամենակարևորը դա երիկամների գործառույթն է, որովհետև դա այստեղ է տեղի ունենում, այստեղ է ֆիլտրվում արյունը, այստեղից են հեռացվում վնասակար նյութերը, և առաջանում է մեզը։ Մենք պարզաբանեցինք, որ արտազատումը շատ կարևոր գործընթաց է, որովհետև եթե արտազատման պրոցեսը չլինի, ապա մեր օրգանիզմում կուտակված նյութափոխանակությունից առաջացած վնասակար արգասինքները կկուտակվեն և մեր օրգանիզմին վնաս կհասցնեն, կխանգարեն օրգանիզմի օրգանների գործնեությունը, և այդ հիմնականում դրանք դուրս են բերվում, նորից են կրկնում երիկամների միջոցով, երիկամները լինում են երկուսն են երիկամները, նրանց կառուցվածքային միավորը հանդիսանում է նեֆրոնը, և նեֆրոնի պատիճներում արդեն սկսվում է արյան ֆիլտրումը, և նեֆրոնի պատիճներից, երբ որ դուրս են գալիս արյան բաղադրամասերը և տեղափոխում են գալարավուն խողովակները, առաջանում է առաջնային մեզը, իսկ հետո, երբ որ տեղի է ունենում այդ նյութերի հետ ներծծումը, որի ժամանակ ծախսում է իհարկե մեծ էներգիա, և հետ չեն ներծծվում միզանյութը և միզաթթուն և վնասակար նյութերը, առաջանում է երկրորդային մեզը, և երկրորդային մեզը միզածորաններով հոսում է դեպի միզապարկ և միզուղիներով դուրս է բերվում մեր օրգանիզմից։ Եվ այս քննարկումներից հետո լավ կլիներ, որ դուք կատարեիք հետևյալ առաջադրանքը։ Ձեզ մոտ տրված է, տեսեք, նյութերի անվանումները, որոնք պարունակում են պլազմայում, առաջնային մեզում և երկրորդային մեզում։ Դուք տեսեք, ինչու են, խնդրում եմ ինձ նկարագրեք, բացատրեք, ինչու է օրինակ տարբերվում այս պլազմայի առաջնային մեզի և երկրորդային մեզի նյութերի քանակը տարբեր տեղ տարբեր է, և ակնահայտորեն տարբերությունը շատ է լինում երևում առաջնային և երկրորդային մեզերի միջև, և ինչու է դա այդպես։ Այսպիսով դասը ավարտվեց, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն, մնա տանը։